Հարգելի հայրենակիցներ, բոլորին շտապ ցանկանում էի տեղեկացնել, որ քիչ առաջ ինձ հետ կապ են հաստատել Արտուր Օսիպյանի հարազատները եւ տեղեկացրել, որ վերջինս ձերբակալվել է։ Ավելի կոնկրետ նրանք գտնվելու վայրի մասին Արտուր Օսիպյանի որևէ տվյալ չունեն, հեռախոսները անջատված են, իսկ ֆեյսբուքյան էջն էլ, որտեղ վերջինս եւ մանավանդ վերջերս ակտիվորեն քննադատում է Նիկոլ Փաշինյանին, ընդհանրապես հեռացվել է համացանցից։ Հիշեցնում եմ, որ այսօր միջադեպ է տեղի ունեցել Արտուր Օսիպյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ, որտեղ Արտուր Օսիպյանը այսօր Արաբկիր վարչական շրջանում ակտիվորեն քննադատել է Նիկոլ Փաշինյանին, որից հետո նրան քարշելով ուղղակի հեռացրել են Փաշինյանի մոտակայքից, իսկ դրանից հետո էլ Փաշինյանը հրապարակային հայտարարել է, որ Արտուր Օսիպյանը եւ նրա նմանները պետք է զոհվեին պատերազմի ընթացքում։ Այլ իրեն թույլ է տվել նաեւ ավելի կոշտ արտահայտություններ, ես մեկնաբանություններում կտեղադրեմ այդ համապատասխան տեսագրությունը, կհետևեք ինչպիսի հայտարարություններ է թույլ տվել Նիկոլ Փաշինյանը, որից հետո, կրկնում եմ, Արտուր Օսիպյանին ձերբակալել են։ Այս պահի դրությամբ նրա գտնվելու կամ նրա դատավարական կարգավիճակի մասին որևէ տվյալ չունեմ, քիչ հետո հանդես կգամ համապատասխան հայտարարությամբ։ Ամեն դեպքում տեղեկացնեմ, որ նրա հեռախոսները անջատված են, ֆեյսբուքյան էջը ընդհանրապես հեռացված համացանցից, իսկ հարազատներն էլ նրա գտնվելու վայրի մասին որևէ տվյալ չունեն։